Ասողիկը եղեկից սրինգ էր կտրում, կավից զուլում էր փող, եղեկը բարակ էր այդ կողմերում, գարնանը դալուկ կանաչ, ամառը համարյա կարմրավուն, ինչպես կակավի ոտքը։ Գարնան հորդկետը ելնում էր ափերից և տիղմ փռում մոտիկ սալաքարերի վրա, և եթե հարավի այրող արեգակն ու քամին հողմահարում, ցրում էին կախված տիղմը, քարերի ճեղքերում դերևս մնում էր այնքան, որ սնում էր մի ամբողջ եղեգնուտ։ Այստեղ թափառում էր կակավը, քանի դեռ ապրում էր մենակ, հետո ընկեր գտնելիս քաշվում էր սարալանջերնի վեր, խճողված, բայց զով մացառների տակ։ Եղեգնուտի բացատում համառությամբ կանգնած մի ոտքի վրա, լուսադեմից արագիլն ինչ-որ խոսում էր ինքն իրեն։ Քչփչում, բամբասում էին բատերը, որոնց թևերի ձայնը, երբ թափ էին տալիս իրենց, նմանվում էր եղեգնատերևի խշխշոցին։ Իսկ ամռան վերջին ու ամբողջ աշուն, ուրախ մի այլ փոքրիկ ճնճղուկ ծլվլում սեթևեթում էր, թրջում էր եղեգից եղեգ այս ու այն կողմ նետելով, կրակե կարմիր կայծկլտացող կտուցը, ասես վախեցնում էր, թե կրակ է տալու շրջապատը։ Ասողիկն այս եղեգնուտից էր սրինգ կտրում, և սրինգը լցված էր լինում հավախոսի բոլոր ելևեջներով։ Իսկ կավից նա ձուլում էր պապենական այն ծանր փողը, որ քամու առաջ դվվում էր, կարծես կորցրած երգի եղանակն էր դնդնում լեռնցի միջրաղացպան։ Տրորված կավահողի ձայնն էր ասես, որ ելնում էր փողից, բրուտի ձեռքով 1000 անգամ անոտ և կուլադարձած և 1000 անգամ 1000 կրկին փոշու փոխարկված կավի երգը, զառամյալ հողի երկար պատմությունը։ Ինչ քաղցրություններ կամ դառնություններ էին պարունակել այդ վաղունջական անոթներն ու կուլանները, ում շուրթերն էին հպվել նրանց ջնարակած եզրերին, և երբ նրանք փշրվել ու կրկին հող էին դարձել, ում սիրտն էր մոխրացել ու խառնվել կավահողին, որից ձուլված փողն այդպես դվվում էր քամու առաջ, դվվում էր խուլ, հեռավոր ձայներով։ Որքան երկարում էին գետափյա ճանապարհներն ու կերման արահետները, որ ելնում էին լեռներն ի վեր և իջնում մյուս կողմի ձորերը, ողջ շրջակայքում տարածվել էր սրինգի վարպետի համբավը։ Նույնիսկ մյուս կողմի լեռներից հովիվներն իջնում էին ցած և կավեցանր փող էին պատվիրում ասողիկին։ Էն փողից, որ հոգի կա մեջը, քամին թե շնգշնգա, ինքն իրեն ձեն կտա փողը, կխոսի։ Սրինգ էին պատվիրում դաշտաբնակ երիտասարդները, նրանք, որ սիրում էին լուսնյակ գիշերներին նստել մի բարձր կտրան և եղեգի բարակ ձայնով գանգատվել սիրած աղջկանից։ Մի սրինգ կտրիր, ասում էին, ձենիկը գանգադավոր, և ասողիկը փող էր ձուլում, կամ սրինգ էր կտրում, իսկ նա, ով պիտի ստանար, հեռանալուց առաջ գործիքը դնում էր շուրթերին և նվագով դատարկում էր սիրտը։
Հմայիչ խոսուն էր նրանց նվակը, չէիր հասկանում, հովն էր այդ, որ անցնում էր երթիկի վրայով, գետնի տակ մոլորված աղբյուրն էր, որ դուրս գալու ելք էր որոնում ու չէր գտնում, օջախի այրվող կրակներն էին, որ փլվում էին, շուրջը կայծեր ցրում, որոնք հանգչելով, մոխիր դարձած, անթեղում էին կրակը։ Ասողիկը փակում էր աչքերը, երկար շարունակվում էր նվակը, երկար ժամանակ նա չէր բանում աչքերը, նվակը նրան ուժ էր ներշնչում, նա կարողանում էր կարդալ շրջապատին անհաղորդ մարդկային հոգու բոլոր ձայնանիշներն ու խազերը, և ուրույն հնչյուններ էին ծնվում նրա ականջներում, կարծես մի մշեցի գզրար հեքիաթ էր ասում, կամ պատմում թլոր դավթի, կարմիր վարդանի մասին, ու հանգարց նրան ընդհատելով, մեծ նանը հիշում էր, որ ձմեռը դաժան է սասնասարերում, իսկ մասիսների փեշերին ամառը խանձվում է խաղողի թուփը, թե գարունս աշխատավոր եզ է պետք վարնը սկսելու համար, և տեսնես աշունս կգան մեր որբին նշանելու։ Հրաշքներ և իրողություններ, գույներ և համեր էին բացում մարդկային հոգու այդ ձայնանիշներն ու խազերը։ Հետո ինքը ասողիկը բերան ներառնում սրինգը և ասում էր իրենը, մերթ մեղ, շունչը պահած ելևեջներով, մերթ ինչպես ջուրն է քչքչում քարքարոտ զարիթափով գլորվելիս, երբեմն միալար անձրևի պես սրտակեղեկ ու դառնացած, ասես աշուն էր ու ոչ ոք չէր գալիս որբին նշանելու։ Շաբաթներ, ամիսներ էին անցնում, և նրա ասածը հանգարց շունչ էր առնում լեռների մյուս կողմերում, գետի ներքին սահանքներում, բայց ոչ ոք արդեն չէր կարողանում հասկանալ, թե երբ և որտեղ և ինչու էր ծնունդ առել այդ հոգեխոս նվակը։ Երբ իրիկնանում էր, և մութը ծածկում էր եղեգնուտն ու մեկնվում տրորված կավահողի վրա, գետի սահանքին հակառակ քայլում էր մի աղջիկ, որին կոչում էին Նջրիս։ Կիզող կրակ կար Նջրիսի մութ աչքերում ու արյան մեջ, ինչպես ամառվա կեսի արեգակը, երբ ոտքի տակ ծվարում է հարբած թվերը և կանաչը խանձվում է տափարակներում։ Որքան էլ գետի սառը քամին պարուրում էր նրա տաք մարմնին, որ ճկուն էր կանաչ եղեգի պես, ինչքան էլ աչքերի վրա հով էին անում սև վարսերի փնջերը, կրակը բորբոքվում էր, թեժանում ու նրան ստիպում էր քայլել գետի թաց ափերով ի վեր։
Նջրիսը հանդիմում էր ասողիկին այնտեղ, ուր այդ օրը նա կտրել էր վերջին սրինգը և ձուլել վերջին փողը, ու հոգնած նստել էր հանգստանալու։ Գիշերը կես էր լինում, իսկ ասողիկը դեռ համբուրում էր աղջկա շուրթերը, թվում էր այդ շուրթերն այրվող եղեգնատերևներ են, որոնք արագ փոխանցում են կրակը և եղեգնուտը բռնկվում է մի անմար հրդեհով։ Բնից ցած ընկնելով, սուր ճչում էր քնած կծարը, և մի պահ իրարով էր անցնում եղեգնուտը։ Սետևետող ճնշղոկը կամացուկ փղծկում էր, բարկանում էին բադերը, արագիլը մրթմրթալով մի ոտքից փոխվում էր մյուսին, իսկ գազազած մի վարազ վազում էր ջարդելով ու տրորելով չոր եղեգը, և եղեգը նրա հետքից դեռ երկար շարունակում էր խշխշալ։ Ասողիկն աղջկան զգուշ ազատում էր գրկից և ունկնդրում էր եղեգնուտից տարածվող ձայները։